չեք ամաչում, դուք ամոթ ունեք, թե չունեք։ Ես խնդրում եմ այդ հարցերին պատասխանել։ Դուք գիտակցում եք, դուք ով եք եւ ինչ պաշտոն եք զբաղեցնում։ Ես երկու հարցի պատասխանն էլ գիտեմ։ Դուք չունեք ամոթ։ Եվ դուք չեք գիտակցում ձեր տեղը։ Դուք չեք գիտակցում, որ դուք հիմա զբաղեցնում եք երկրի վարչապետի պաշտոնը։ Գիտեք ինչի եմ ես այդպես համոզված։ Որովհետև երբ որ աշխարհը կանգնած է երրորդ համաշխարհային պատերազմի շեմին, դուք լինելով երկրի վարչապետ, ստանձնել եք երկրի գլխավոր գինեկոլոգի եւ ուրոլոգի ֆունկցիաները, ու երբ որ Հայաստանը պատերազմից 5 պակաս է, երկրի թիվ 1 հարցը դուք դարձրել եք սրա նրա կուսությունը ստուգելը։ Սրանից լավ ապացույց, որ դուք չեք գիտակցում, թե դուք ինչ պաշտոն եք զբաղեցնում, եւ դուք չունեք ամոթի զգացողություն, ավելի լավ ապացույց չի կարող լինել։ Չի կարող, պարզապես չի կարող լինել։